Ողջույն բոլորին, ուզում եմ այսօր առավոտը սկսենք միասին և ուզում եմ ներկայացնել, թե ինչպես են սկսում սովորաբար իմ առավոտները։ Ես այսօր մամային ցստանն եմ, քանի որ այսօր պապիկիս 70-ամյակն է ու մենք նշում ենք տանը, որովհետև պապիկս չցանկացավ, որ առանց հայկիս եղբորս նշենք իր 70-ամյակը ինչ-որ ռեստորանը։ Բայց ասեմ, որ տանը նշելու փաստը ևս մեզ չխանգարեց ուրախ ժամանց անցկացնելու, արդեն վլոգում ամեն բան կտեսնեք։ Դե ինչ, գնացինք բոլորիդ բարի դիտումը մաղթում և իհարկե բարձր տրամադրություն, ինչպես որ մեր տրամադրություններ այդ օրը։Արդեն տեսակ մեր առավոտը ինչպես է սկսել, հիմա ուզում եմ ձեզ բարի լույս մաղթեմ և ուզում եմ անցնեմ գործի։ Այսօր պապիկիս ծնունդն է, երեկ պապիկի համար տորթ ձիկ եմ սարքել, բայց չեմ նկարել։ Մի հատ նայեք Իդան ինչ տորթ է սարքել, ժողովուրդ, մի հատ դուք հրաշքին նայեք, խնդրում եմ, մի վարկյան։ Հատ նայք խնդրում եմ, պրոստը չեք պատկերացնի ինչ հոտա հիմա տալիս իմ քթին, սենց նստած վիճակում, ուրեմն խմորը, երկու խմոր եմ սարքել, մեկը սարքել եմ վանիլային, մեկը սարքել եմ շոկոլադնի ու հիմա ոնց որ հեսա որ կիսենք անպայման ցույց կտամ ձեզ, այստեղ կա ուրեմն սպիտակ վանիլային շոկոլադի, վանիլայինի վրա արվածա բանան, շոկոլադի բիսկվիտի վրա արվածա ընկույս, այսինքն բանան ընկույսով սենց տորձիկ աստացվել և այս գլազուրը, շոկոլադ հալացրած ու գլազուր, իրար հետ խառնել եմ ու ստացվել եմ միատ այսենց հրաշք տորձիկ, ձերքս պահեմ, որ հասկանակ ինչ բարձրություն ունի մոտավորապես սենց, ոպե, այսին բարձրություն ունի խնդրում, այսենց, շատ լավ է եղել, են որ իմ պատկերացրածից ավելի լավ, հիմա ուզում եմ ցույց տամ ձեզ պապիկի մոմերը, որը որ երեկ ենք գնել ու պապիկի սալյուծիկները։ Ծանոթացրեք, սա Դավիդի պիսիկն է, որին ինքը տաբջկով սատկացնում է, բայց շատ է սիրում էլի համել, ցույց կտամ ձեզ մի օր որ անի, հիշեմ ես որ արդնենը քնածանում է, այստեղ նեք սենց նեք ինչ համապատասխան է տորձիկին, սա է ու այսը, ասեք որ շատ սիրեն կլինի։
կդրտում ենք սոխը։ Ես մի հատ ուզում եմ մազերս այս են ծոնեմ ժողովուրդ, որ անկարծի չթափի։ Այս սոխը կտրտում ենք խորովածի համար, որ պատրաստ լինի, ու մազերը դեռ շարունակվում է թափվել ու աճել։ Ենք արդեն հասկանալի։ Որոշել եմ մի շաբաթ կամ երկու շաբաթ մազերս չֆենեմ, որպիսի մի քիչ հանգստանա, թե չէ երբ լողանում եմ, միշտ ֆենում եմ, մի քիչ մեղք են էլի, մեղքս եկել են։ Ա, ձեզ եղունգները ցույց չեմ տալու, կոմենտներում կգրեք հավանեցիք թե չէ։ Շատ սիրում գույներ են իրականում, շատ եմ սիրում, ու գիտեմ նաև, որ այս տարվա թրենդային գույներն են ամենը։ Ահա, ասում մի քիչ հետը կսում լացել, ահու, մի դա ճանի լացել, պրտել շատ, ասում մի կանգյատ ենք իրարից։ Այդ գիտեք, առանցով խորոված չի լինի։ Խորովածը եթե սարիթաղում լինի իմ մամայինք, մեր այգում կանեինք, ձեր համարեքը նկարեի, բայց տվել ենք ինչ-որ ծոնրատուն, որպիսի սարքեն։ Ես չեմ սիրում, որ միսը դուխով կարատրվում, խոզի միսը շատ վատ է ստացում, իսկ հավը էլի։ Ոչինչ, թեպետ էդ էլ կարելի է խորոված անել են ինչ, ըհը, այսենց կապենք, դնենք սանը, որ հոտ չգա, հետո կճղենք տոպրակ, այդ քանեական կապ չունի, վերջանցնենք մնացած գործերին միասին։ Պատրաստում ենք մայրաքաղաքային աղցան առաջին հերթին, արդեն խաշված, մաքրված են բանջարեղենները, բայց պատրաստում ենք ավելի թեթև տարբերակ մայրաքաղաքային աղցանի, առանց ձվի, անկեղծ ասած մեր ընտանիքում չեմ հիշում, որ մենք մայրաքաղաքային աղցանի մեջ դնենք ձու, անկեղծ եմ ասում, դեն դեպք չի եղել, դա ուզում է լինի այդ նոր տարի, ուզում է լինի սովորական օր, նոր տարուն շատերը չեն անում թարմության համար, որ երկար են պահում, բայց մենք տան համար էլ մի անգամ օգտագործելու, մի անգամ ուտել վերջացնելու դեպքում են չենք անում, ու ես կողմում եմ մեկին, անիմաս ծանրացնում է սալաթը։ Եվ պատրաստել ենք ոչ թե տավարի մսով, այլ հավի, որովհետև տավարի միսը ուշ է ռեփվում, ու խոսքով չմանրանամ։ Վերջ! Ես այն մի վլոգից հետո հասկացա, որ համ ձեզ է դուր գալիս ես ֆորմատի վիդեոներ, որ մենք միասին ինչ-որ բան ենք պատրաստում, թեպետ դուք չեք տեսնում կոնկրետ ինչ է կատարվում, շտատիվեր չեմ բերել, անկեղծ ասած մոռացել եմ, թե չի ավելի որակյալ կլիներ վիդեոն, բայց ամեն դեպքում այս անգամ էլի կոմենտներում կթողնեք տեսնեմ Առավոտյան այդ խնամքը, Առավոտյան արթնանալը։ Շատ բաներ չեմ ուզում նկարեմ այդ մի խոսքով լվացվելու հետ կապված, մի քիչ անհարմար եմ ուզում այնտեղ ասած։ Ենթադրենք, որ ձեր ներկայության պատաններ լվանան կամ չգիտեմ, բայց ընդհանուր կարող եմ պարբերաբար նկարել նմանատիպ վիդեոներ։ Նենց լավ է խաշվել գազարը, ոչ լխկած, ոչ հումը, շատ լավ է խաշվել, ես չեմ սիրում, որ ինգրիդիենտները լխկում են, սալաթը խառնում ես, դառնում ես յուղը ինչ-որ։ Մայրաքաղաքային աղցանը գիտեք չէ, ես նաև սիրում եմ մենակ բանջարեղեններով պատրաստել, տոյս առանց մսի գոյության ավելի թեթև, ու ասեմ, որ շատ համով է լինում։ Մենք
Ես մսակեր անձնավորություն եմ, բայց երբեմն օրգանիզմս ուզում է հանգստի ուղարկել։ Մեկ էլ չեմ սիրում այդ երշիկով տալը, չեմ սիրում, ու որ լինի այդ սալաթը այնքան եմ սիրում, որ կուտեմ, բայց ոչ մեծ հաճույքով սիրել էլ, իսկ առանց մսի, առանց ոչինչի տարբերակը ավելի եմ նախընտրում, քան շատերն են երշիկով պատրաստում։ Մեկ էլ պետք է մի փոքր թթու վարունգը շատ լինի։ Հատ ինձ հանգականի պատասխանում։ Նայք ով արդնա չէ, եկել է մամանին օգնում է, որ շալատ կստստի։ Չէ դա։ Եկել է ինձ օգնելու, իմ տղո կոճաշիկա ուտում, կատոշկայա վեչերել ուտում, ափխոզյակը ստեղն է։ Աշկերը բացել է ու ծամելու գործով։ Դա քո փիսային տա։ Մամայի սերը ով է։ Ով է մամայի սերը։ Հե՞։ Ով է մամայի սերը։ Մա փիսը ոնց պապիկանում մեջ էլի ցույց տուր։ Մա թո։ Բա մամային բարյակ չես անում, բերանեց բաղված է, հելի միատ էլ աշէ թո պաչիկանի պիսոն մոմոյին, դե աստա ճպծրու, նսում եք, դե ավ հելի լսի ջուկիկը ոնչ անում, ջուկիկը, միատ էտ բերանետ կուլտուր, մեզ խանգարում է, ուջենց է անում, դե դու էլ արա, դե արա, այդ են ճարա, այդ է, դենայի կամերային նոր արա, հեռախոսի մեջ արա, այս ենց, դավ, դավիտ, կնաց արա, դավիտ, մոմոյի կյանք, դավիտ մի այդ օրը, էլի ժիրտըց, գնում ես, գնա, որի, մենք է նոր երկի ինք լսում, ընկերվուս հետ էի խոսում, հեռախոսով դրամար, անջատեցինք, Մոյցիկ ես ատում։ Մի ժամ կնավ որն է։ Մի ժամ կնավ պապուս։ Հելի մանա։ Կաղ է կոմենտն եմ շնորավոր էր պապիկիս։ Հան։ Հան չէ պապի, խոսում եմ, նկարմ եմ։ Հանես որը բոլի մի ժամ կն էլի մանա, բայց չի կնա։ Այո, որ կնի ճիշտ ես։ Բայց ես վերջերս ցերեկը քնում եմ, ուղղակի հիմա սկսել է կապրիզնություն անել։ Դուք շատ ա ոտի վրա։ Բանը։ Պապի շատ ա ոտի վրա անում, որն է, ամբողջ օր չքնացնես, ինքը մեկը սնդիկ մանա գալ, քանդել, թափել, վազել, մի վարկան դատարձում։ Ներքև ուզում ամանդա, բայց կոշի չկա հակին, դրա համար չի կարում։ Հա, ես ինադու չեմ հակցրել, որտև բան է անում, պապի, ուզում է իշնի, ոտերի տակ չի նայում, քար է անում, դու էլ այդքան կռացած չես կարա։ Հա, պապին տանում է իրան ավտով մանա տալիս, ինքն է ուզում ամ կարուսել ամստեմ, աթորն ամստեմ։ Հա, նստում ախելուկ, տղեն մեծացել արդեն այգում խաղում եմ, մի խոսքով։ Իսա վերջում բացվի է, մեջ էլ ես ես կմտնի գերին։ Հա, այսա մի քիչ է, որ արդեն Կարենը հստակ քայլի, բաշ հողորդ։ Կատի հետևիցնի չգիտեմ, տատի մոտատ է կանդելի ագնաց։ Եսօր դավիտը մտել է սենյակ, պապին մանա գալի սիրան ու չի գտնում, աս սենա տալի, ասմա ձեր մոտա երեխեն, ասմում չէ սենյակում ա, ու դավիտը գարդիրոբը բացել էր, մտել էր մեջը, պապին իրան չեր չար, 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 ուղակի չեք պատկերը։ Կանդելը խելքը իրավեր։ Բայց կանդումը ու չի խաղում ինքը ոչ մի բանով։ Հա, չի խաղում։ Ոչ մի բանով չի խաղում։ Հաղանիտները կանդեցին, հարտար նծին գետի ես ու ինք, նորի նծին սունքեր, նորի թապես գետի, բայց չխաղաց։ Հա, ինքը չի սիրում, հավաքած տուն ինքը չի սիրում, մեր տունը մենակ հավաքվում այն ժամանակ, երբ որ ինքը քնած է։ Բա արդիկա
Արտուր եկա։ Այսօր Կիրակի ամուսինս տանն է, ուրը։ Արտուր։ Այ արտ։ Արտ։ Եկել ես։ Դե արի։ Չենց արի ես կոմով։ Այդ խաս այդ բարակուրկ են հատրավ, դեմ շոքա։ Բեն մենք ինչ էր եկական ատեսնեց։ Միշտ մեր կողքը լնես։ Տորներովը, հետյա, պատիկի տեր ուտն է, մեջ պատիկի։ Պապա, ինչ ես բեր էին տղում։ Հարա, մտա, ոչի բան չկրել, ոչ բարնի, որ սևան դեի, տուվտա պանի խանութը։ Ես խանութը։ Ես թխված կային, ոչ մեր չէ։ Արդուր ինկը ձողիկ աստիր եմ, ձողիկ կարի արմեր։ Աղի ձողիկ բայց ունի։ Չէ, էն է ձողիկից։ Կաղցեր, չէ, հետեմ չեմ ուզում։ Արդուր սենց գայր էլի։ Ինչ է էլ է։ Ոնչ է, կամուրած միացած էր։ Մեր ես մի սալատիկը արդեն պատրաստա, հիմա մնում է լոբով հետաքրքիր բան ենք սարքում։ Այո, դուք ճիշտ հասկացաք, մենք մետրոն ու մենք եկել էսօր։ Ինչպես միշտ մենք մոլում ենք ու ես սարատկա չունեմ։ Ինչ ուրախ եմ երջանիկ բան։ Ես Լիլիան ու Նյուսը եկել ենք մոլ, մի քիչ գնումներ ունենք անելու ու գնանք տուն։ Այստեղ ձկնիկ ենք պատրաստում, այստեղ հավիկ ենք եփում ու այդ խորովածը ճանապարհին է գալի։ Այս թթու կանաչեղեններ, պանիր առայժմ փակ մնացել է, զեյթուն երշիկ ավելացնենք։ Ես մեր խորովածը տեսեք, ուվ, ամուշաբույր համորը։ Արդեն ուզում ենք տորտիկը փչենք, ընթացքում կտենաք ինչքան հյուրեր ենք ունեցել ու ինչ խառն ենք եղել, դրա համար ոչինչ չեմ նկարել, բայց դե արդեն կհասկանաք, այսօր մենք ահագին վլոգ ունեմ պատրաստել ձեր համար։ Արդեն պապիկի տորտիկն ենք ուզում փչենք։ Մի հատ լույսը կանջատես ու տերսը։ Բարեսի, ակարենը բանդիշեց, բարինը լիշեց, բորանսը։